Անել զորահանդես, շքերթ թե ոչ։ Զորահանդեսը ուժ չի ավելացնում։ Ուժը տալիս է պատրաստված զինվորը, բարձր վարձատրվող սպան, տեխնոլոգիան, կարգապահությունը։ Մեզ պետք են այդպիսի պրոֆեսիոնալ լուծումներ, արհեստավարժ սպաներ, բարձր աշխատավարձ, բարձրակարգ հրամանատարություն, մշտական պատրաստականություն ամբողջ սահմանով մեկ։ Մեզ պետք են անօդաչու համակարգեր, հակաօդային պաշտպանություն, հետախուզական կարողություններ, միջազգային ստանդարտներով մարտական ուսուցում։ Իհարկե, կարող ենք զորահանդես անել ու միլիոններ ծախսել, բայց իմ համոզմամբ այսօր ծախսվող յուրաքանչյուր լումա պետք է մեկ նպատակ ունենա՝ բարձրացնել զինվորի աշխատավարձը, ավելացնել վիրավորների և զոհվածների ընտանիքների աջակցությունը, զարգացնել տեխնոլոգիաներն ու ռազմարդյունաբերությունը։ Աշխարհը ցույց է տվել, որ հաղթանակը չի գրվում շքերթներով։ Երկրորդ աշխարհամարտում ջախջախված Գերմանիան և Ճապոնիան ոչ մի անգամ շքերթ չեն արել։ Նրանք ընտրեցին վերակառուցումը, գիտությունը, կարգապահ աշխատանքը և հաղթեցին խաղաղությամբ։ Մեր ընտրությունը պետք է լինի սթափ ուժը։ Հաղթանակը պետք չէ ցուցադրել, հաղթանակը պետք է ստեղծել ամեն օր, աշխատելով, կարգապահությամբ և, կարևորը, միասին։